Շնորհակալություն հարցերն ավարտեցին, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Մտքերի փոխանակության համար հերթագրում։ Հերթագրված պատգամավորներ չկան, Տիկին Վարդանյան, պարոն Սիմոնյան, եզրափակիչ ելույթներ չեք ուզում ունենալ։ Հարցի քննարկումն ավարտվեց։ Քննարկում են կառավարության կողմից ներկայացված պետական գույքի մասնավորեցման 2017-2020 թվականների ծրագրի մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության պետական գույքի կառավարման կոմիտեի նախագահ Արնակ Ավետիսյան, համեցեք։ Շնորհակալ եմ, արգարժան նախագահ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, ներկայացված նախագծով առաջարկվում է արտակարգ իրավիճակների 8-ամյա բաժնետիրական ընկերությունը հանել պետական գույքի մասնավորեցման 2017-20 թվականների ծրագրի մասին օրենքի մաս կազմող մասնավորեցման առաջարկվող օբյեկտների ցանկից։ Ընկերությունը գտնվում է Լոռու մարզում, 8-ամյա երկար տարիներ թռիչքներ չի իրականացրել, գործունեություն չի ցավալում։ Կազմակերպության անշարժ գույքը իրենից ներկայացնում էր 61.7 հեկտար հողատարածք, իսկ շենքերի կերակշիռ մասը ամբողջությամբ քանդված են։ Նախագծի ընդունման համար 5 է հանդիսացել կառավարության 2023 թվականի հուլիսի 13-ի համապատասխան որոշումը, որով կազմակերպության գույքը առանձնացվել է կազմակերպության հաշվեկշռից և ամրացվել է պաշտպանության նախարարությանը, այնտեղ պաշտպանության ոլորտում որոշակի ծրագրեր իրականացնելու նպատակով։ Փաստացի գործունենք ակտիվներ և գույք չունեցող կազմակերպության հետ, որը և առաջարկում ենք հանել մասնավորեցման ծրագրից, ամենայն հավանականությամբ հետագայում կկայացնենք դրա լուծարման որոշում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցեր չեն կարող լինել, քանի որ գրավոր առաջարկներ չեն եղել։ Հարակից զեկուցման համար ամբիոնի մոտ եմ հրավիրում տնտեսական հարցերի միջտական հանձնաժողովի անդամ Նարեկ Ղարամանյանին։